Լավ լինեք, ժողովուրդ ջան, Տիկին Հովսեփյան ջան, անփորձանք։ Արձագանքեք, այո։ Ուրեմն, սիրելի իմ արցախցիներ։ Հարգելի ընկերներ, ի՞նչ է կատարվում այդտեղ, կներեք։ Խնդրեմ, Տիկին Հովսեփ։ Վերականգնում ենք ժամանակը, պարոն Ալեքսանյան։ Հանգիստ եղեք, հանգիստ խոսեք։ Շնորհակալ եմ։ Սիրելի արցախցիներ, սոր ես ստեղում կանգնած, սոր ես ստեղում ձեզ հետ խոսում ու գիտում ում, որ դուք շատ մեծ հույսեր եք կապում ինձ հետ։ Ես գիտում եմ դա, ես դա զգում եմ ու դա ինձ ավելի է պարտավորեցնում ու ինձ ավելի է ուժեղացնում։ Բայց ես գիտում եմ, որ մունք լող ստեղ ունենք մի նպատակ, դա այն է, որ Հայաստանի Հանրապետությունը ավելի ուժեղանա, որ Հայաստանի Հանրապետությունը ինի այն տեղը շտիղան մունք ուզում չենք քինանք։ Առաջարկում եմ ծափահարենք։ Ամբողջությամբ համաձայն ենք և կիսում ենք ձեր ելույթը, տիկին։ Այս մեկում, եթե դուք էլ եք այդպես կարծում, ուրեմն ունենք համաձայնության կետեր։ Շնորհավորում եմ մեզ և ձեզ։ Այո, հաջորդը Նարեկ Կարապետյան։ Տիկին Հովսեփյան, Ուժեղ Հայաստան խմբակցությունը ձեզանից ակնկալում է, որ դուք կակտիվացնեք աշխատանքները։